Այսօր հայ մշակույթն իր թանկագին կորուստն է վշտով արձանագրում։ Կոնդի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում այսօր հուզումնալից մթնոլորտ է։ Այստեղ է տեղի ունենում սիրելի դերասան Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի ճանաչված դեմք, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արա Դեղտրիկյանի հոգեհանգստի արարողությունը։ Նա հեռացավ կյանքի բեմից, բայց մնաց արվեստի պատմության մեջ որպես արտիստ, ում անունն ասոցացվում էր խոր ներաշխարհի, բեմական ճշմարտության ու մարդկային պարզության հետ։ Վերջին հրաժեշտը մարտի 22-ին է ժամը 11-ից 13-ը, որը տեղի կունենա նույն վայրում՝ Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում։ Դերասանի գործընկերներն ու ընկերները չեն թաքցնում ոչ միայն իրենց վիշտը, այլ նաև իրենց հիացմունքը նրա ստեղծագործական ուղու ու անհատականության հանդեպ։ Եվս մի գույն պակասեց մեր քաղաքից, երկրից։ Արա Դեղտրիկյանը մեծ արտիստ էր, լրագրողների հետ զրույցում ցավով նշել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արտաշես Ալեքսանյանը, հավելելով. «Նրա նման արտիստին պետք է հուղարկավորեին իր ծառայության վայրից, թատրոնից։ Չգիտեմ ով է կազմակերպել ամեն ինչ, բայց հենց այդպես էր ճիշտ ու արժանապատիվ լինելու»։ Լրագրողների հարցին՝ արդյոք վերաբերմունքի բացակայությունը կապ ունի Արա Դեղտրիկյանի երբեմն իշխանություններին ուղղված քննադատությունների հետ, Ալեքսանյանն արձագանքել է հստակ. «Չգիտեմ ինչով է պայմանավորված, բայց խոսքի ազատությունը վերագրել մարդու մատուցած ծառայությանը, նման զուգահեռներ անցկացնելն անիմաստ է։ Մարդը տարիներ շարունակ ծառայել է երկրին, թատրոնին, մշակույթին, արվեստին։ Դա չէ այն արժևորումը, որ նա պետք է ստանար»։ Արա Դեղտրիկյանը բեմում ու կյանքում տարբերվում էր իր ապրող արվեստով, կենդանի խաղով, բնատուր հումորով և կենսասիրությամբ։ Նրա յուրաքանչյուր կերպար հանդիսատեսի հետ ապրած երկխոսություն էր՝ անկեղծ, ազնիվ, անհիշելի։ Նա մեկն էր այն արվեստագետներից, որոնք ոչ միայն բեմը լցնում էին լույսով, այլև իրենց կյանքի ողջ ընթացքով սովորեցնում էին մարդ մնալ՝ բարությամբ, սկզբունքայնությամբ և հոգևոր ազնվությամբ։ Այսօրվանից քաղաքը մի քիչ ավելի գորշ է առանց նրա, բայց հիշողությունները չեն մարում։ Արա Դեղտրիկյանը կմնա մեր հիշողություններում որպես արվեստի մի վառ լույս, որը մարումով անգամ շարունակում է տաքացնել։ Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի անվանի դերասան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արա Դեղտրիկյանի հոգեհանգստի արարողությունը տեղի կունենա մարտի 21-ին ժամը 18:00-ից 20:00-ն Կոնդի Սուրբ Հովհաննես եկեղեցում։ Վերջին հրաժեշտը մարտի 22-ին ժամը 11-ից 13-ը նույն վայրից։ Այս մասին հայտնել են Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունից, տեղեկացնելով, որ հուղարկավորությունը տեղի կունենա Երևանի քաղաքային պանթեոնում։ Արա Դեղտրիկյանը 60 տարեկան էր, ծնվել է 1965 թվականի փետրվարի 14-ին Երևանում, 1982 թվականին ավարտել է Նիկոլ Աղբալյանի անվան թիվ 19 միջնակարգ դպրոցը և ընդունվել Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժինը։ Հայաստանի Հանրապետության Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից հայտնել են. Հայաստանի Հանրապետության Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը խորը վշտով հայտնում է, որ 60 տարեկանում կյանքից հեռացել է Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնի անվանի դերասան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արա Դեղտրիկյանը։ ԿԳՄՍ նախարարությունն իր վշտակցությունն է հայտնում դերասանի ընտանիքի անդամներին, հարազատներին ու գործընկերներին, նրա արվեստը գնահատողներին և երկրպագուներին։ Մշակութասեր հանրության, նրա արվեստի երկրպագուների և գործընկերների հիշողության մեջ Արա Դեղտրիկյանը կմնա որպես իր գործի նվիրյալ, ժպիտ և կենսուրախություն պարգևող, լավատեսություն տարածող, բարեկիրթ և պարկեշտ մարդ ու արվեստագետ։ Դերասան Նիկոլայ Եղազարյանն ինստագրամյան իր էջում հրապարակում է արել անդրադառնալով Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, դերասան Արա Դեղտրիկյանի հետ իր մտերմությանը։ Ինչ լավ էր, ինչ հավես էր ամեն օրն ու պահը միասին։ Գնաս խաղաղությամբ, Դեղտրիկյան ջան, ավագ ընկեր, լավ մարդ։ Միշտ կհիշենք, կկարոտենք ու քո տեղը միշտ կերևա։ Հպարտ եմ, որ ճանաչել եմ, որ լավ ու անմոռանալի պահեր ենք ապրել։ Լույսերի մեջ մնաս, նվիրյալ մարդ։ Իր հարցազրույցներից մեկում այն հարցին, թե հնարավո՞ր է ամբողջ կյանքում լինել սիրահարված, դերասանը պատասխանել էր. «Եթե չլինի սերը, այս կյանքը շատ անհետաքրքիր կլինի, իսկական ու մաքուր սերը։ Իհարկե, շատ կարևոր է, երբ սիրում ես, սիրահարվում ես, ընտանիք ես կազմում։ Երջանիկ է այն մարդն, ով ունի կայացած ընտանիք, իսկ ես երջանիկ եմ, քանի որ ունեմ հրաշալի ընտանիք»։ Կատարե՞լ եք այնպիսի քայլ, որի համար զղջացել եք։ Չէ, նման բան չկա։ Դեր, որ միշտ երազել եք խաղալ։ Այսքան տարի է արդեն բեմում եմ որպես դերասան, շատ գոհ եմ, որ իմ կյանքը բավական հաջող է դասավորվել։ Այն դերերը, որ միշտ խաղացել եմ, դրանք եղել են իմ սրտով, իմ խաղացանկում չսիրված դերեր չեմ ունեցել, ինչը կարևոր է դերասանի համար։ Երբեք չեմ երազել Ռոմեո կամ Համլետ խաղալ։ Վախենո՞ւմ եք պատերազմից, ափսոսո՞ւմ եք ինչի համար, չեմ ափսոսում։ Իմ թույլ կողմերն են, չգիտեմ, ընկերներս ու մտերիմներս կասեն՝ ինչ-որ մեկից կախվածություն ունե՞ք, ոչ մեկից կախվածություն չունեմ, միշտ գնահատում եմ այն մարդկանց, ովքեր սկզբունքային են, ովքեր ամուր կանգնած են իրենց ոտքերի վրա ու մի քանի երես չունեն։ Ես ուժեղ եմ ինչո՞վ, ուժեղ եմ իմ ընտանիքով, թոռնիկներով։ Եթե նորից հնարավորություն տրվեր լույս աշխարհ գալու, ի՞նչ ուղի կընտրեիք։ Դժվարանում եմ ասել, բայց իմ կյանքից դժգոհ չեմ։ Իհարկե, հարցեր շատ կան, բայց ամենակարևորն ունեմ լավ ընտանիք։ Եթե նորից լույս աշխարհ գայի, կուզենայի նույն ընտանիքն ունենալ։ Ամենատարօրինակ քայլը, որ արել եք հանուն սիրո։ Կնոջս հետ երբ նոր էի ծանոթացել, ինչ-որ խելառություններ արել ենք, կբացե՞ք փակագծերը։ Իհարկե ոչ։ Տղամարդկանց մասին ամենամեծ միֆը, որ ասում են, թե տղամարդիկ ուժեղ սեռի ներկայացուցիչներ են։ Կարծում եմ, դա չափազանցված է։ Կանայք տղամարդկանցից շատ ավելի ուժեղ են, եթե նույնիսկ հաշվի առնենք միայն այն, որ նրանք կարող են երեխա ծնել, դիմանալ մի շարք դժվարությունների։ Ո՞վ է կործանված մարդը։ Նա, ով չգիտի սիրել և չունի հումորի զգացում։ Զղջո՞ւմ եք, որ Փորձում եմ ոչ մի բանի համար չզղջալ, կարծում եմ, կյանքում մեծ զգալի սխալներ թույլ չեմ տվել։ Ձեր սիրո առաջին խոստովանությունը։ Դա ես արել եմ ապագա կնոջս՝ բանակից վերադառնալուց հետո, ինստիտուտում, ի դեպ, նա մինչև հիմա հիշեցնում է, որ ես իրեն հեռախոսով եմ ամուսնության առաջարկ արել։ Ձեր ամենաանսպասելի արարքը։ Առհասարակ ես սիրում եմ անակնկալներ մատուցել ընտանիքիս անդամներին։ Երբ նոր էի ամուսնացել, մի սեփական տան բակում գեղեցիկ վարդեր տեսա, տիրոջս շատ խնդրեցի դրանք վաճառել ինձ։ Կինս ասում է, որ այդպիսի վարդեր մինչև հիմա չի ստացել, դրանք ավելի քան 20 օր չէին թառամում։ Ամենաանտանելի բանը կենցաղում։ Չեմ սիրում թափթփվածությունը, ձգտում եմ, որ շուրջս ամեն բան հավաք, տեղը տեղին լինի։ Օրինակ, հյուրախաղերի ժամանակ էլ, երբ տնից հեռու եմ լինում, կարգ ու կանոն եմ հաստատում շուրջս։ Ձեր սիրելի խմիչքը՝ վիսկի, թեքիլա, կոնյակ։ Իր, որը ձեզ համար առանձնահատուկ նշանակություն ունի։ Երևի թզբեհներ եմ շատ օգտագործում, արդեն վաղուց ունեմ մեծ հավաքածու, որն իրենց նվերներով համալրել են նաև մի շարք հայտնի ճանաչված